Ադրբեջանի կողմից կրվում են Սիրիայից վարձկաներ, ցիտի հետաքննական հոդվածը։ Ռազմական հակամարտությունների հետաքննությամբ զբաղվող Conflict Intelligence Time-ը, հակամարտությունների հետախուզական թիմը, հաստատել է Արցախի դեմ պատերազմում Ադրբեջանի կողմից Սիրիայից վարձկաների օգտագործումը, ինչպես տեղեկացնում է Armenpress-ը, հակամարտությունների հետախուզական թիմը հետաքննական հոդված է հրապարակել և հերքել պաշտոնական Բաքվի և Անկարայի հայտարարությունները, թե իբր Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում վարձկաներ չեն օգտագործվում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության սրման հենց սկզբից հաղորդագրություններ էին ստացվում Ադրբեջանի կողմից մարտերում սիրիացի վարձկաների մասնակցության մասին։ Ադրբեջանական կողմը պաշտոնապես հերքել է վարձկաների ներկայությունը հակամարտության գոտում։ Օրինակ, այդ տեղեկությունը հերքել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը France 24-ին տված հարցազրույցում, ինչպես նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը խորհրդարանում ունեցած իր ելույթում։ Սակայն այդ մասին գրում էին ոչ միայն հայամետ փորձագետները, այլև Սիրիայի հակամարտությամբ զբաղվող անկախ փորձագետները և Սիրիայում բազմաթիվ արևմտյան ԶԼՄ-ների լրագրողները, և նույնիսկ պաշտոնապես հայտարարել են շատ երկրների իշխանություններ, այդ թվում անձամբ Ֆրանսիայի նախագահ, նշում է հակամարտությունների հետախուզական թիմը։ Հակամարտությունների հետախուզական թիմը ներկայացրել է, թե ինչպես է սոցցանցերի օգտատերերին հաջողվել գտնել սիրիացի վարձկաների մասնակցությամբ տեսանյութերի նկարահանման վայրերը, հաստատելով, որ դրանք իսկապես նկարահանվել են ինչպես Ադրբեջանի իշխանությունների վերահսկողության տակ գտնվող տարածքում, այնպես էլ Արցախի հանրապետության տարածքում, ուր կարողացել են թափանցել ադրբեջանական դիվերսիոն խմբերը։ Մասնավորապես սիրացիները ներկայ են եղել ռազմաճակատի գծի հարավային մասում, որտեղ վերջին օրերին ծանր մարտեր էին ընթանում Հադրութ բնակավայրերի համար։ Այսպիսով, բաց աղբյուրներից ստացված տվյալները հերքում են Ադրբեջանի և Թուրքիայի իշխանությունների հայտարարությունները, թե սիրիացի վարձկաները չեն մասնակցում հակամարտությանը։ Ընդ որում, հակամարտության ընթացքում ԶԼՄ-ներում հայտնվել է տեղեկատվություն, որը թույլ է տալիս ավելի շատ հասկանալ վարձկաների կազմի և պատրաստման, ինչպես նաև ժամանակագրության և նրանց արցախ-ադրբեջանական հակամարտության գոտի մտցնելու նպատակների մասին։ Սիրիացիները, որոնք կրվում են Լեռնային Ղարաբաղում, ամբողջությամբ կամ գրեթե ամբողջությամբ հավաքագրվել են Սիրիայի հյուսիս-արևմուտքում։ Բացի տեղի բնակիչներից, այնտեղ բնակվում են բազմաթիվ փախստականներ, ավելի ճիշտ ներքին տեղ հանված անձինք, երկրի այն շրջաններից, որոնք վերահսկվում են Դամասկոսի կողմից։ Այդ տարածքները ամբողջությամբ կամ մասնակիորեն վերահսկվում են թուրքական զորքերի կողմից, որոնք 2016 թվականից ընդլայնում են իրենց ներկայությունը Սիրիայի տարածքում, այդ թվում սիրիացիներից հավաքված խմբավորումների միջոցով, նշված է հոդվածում։ Հակամարտությունների հետախուզական թիմը գրում է, որ թուրքական զորքերին հաջողվել է Սիրիայի մի մասը զերծպահել Ասադի իշխանությունից, սակայն երկրի այդ մասը չի խուսափել սիրիական տնտեսական կոլապսից և համատարած գործազրկությունից, որոնք պայմանավորված են պատերազմով և ազգային արժույթի վերջերս կրկնակի արժեզրկմամբ։ Սիրիայի հակամարտությունը հետազոտող Ելիզավետա Ցուրկովան պատմում է, որ հակամարտության 9 տարվա ընթացքում մեծացել է երիտասարդ սիրիացիների սերունդ, ովքեր չունեն գրեթե ոչ մի հմտություն, բացի մարտերում կռվելուց և նույնիսկ դժվարությամբ են կարդում և գրում։ Ընդ որում, ինչպես գրում է Guardian, թուրքամետ խմբավորումների շարքային մարտիկները ամսական ստանում են 450-ից 550 թուրքական լիրա, մոտ 70 դոլար, ինչը հազիվ բավականացնում է կյանքի համար։ Այս ամենը պարաթող է ստեղծում վարձկանների հավաքագրման համար, որոնք պատրաստ են փողի դիմաց պաշտպանել թուրքական շահերը Լիբիայում, իսկ այժմ նաև Ադրբեջանում, նշված է հոդվածում։ Ըստ հակամարտության հետախուզական թիմի, դերևս այս տարվա հուլիսին, երբ սկսվեցին բախումներ հայ-ադրբեջանական սահմանին, Independent-ին հայտնի էր դարձել հարավային Կովկասի հակամարտության մեջ սիրիացիների ներգրավելու պլանների մասին։ Ինչպես գրում է Ցուրկովան, արդեն օգոստոսի սկզբին Աֆրինում սկսել էին հայտնվել միջնորդներ, որոնք ավելի ուշ սկսել են զինյալների հավաքագրում։ Գուարդիայի զրուցակիցները սեպտեմբերի 13-ին և 18-ին հայտնել են, թե երբ են պայմանագրեր կնքել, իսկ WSG-ին էլ գրել են, որ նույն ամսվա կեսերին արդեն սկսվել է զինյալների տեղափոխումը։ Վերջապես, սեպտեմբերի 23-ին պատերազմի սկսվելուց 4 օր առաջ, Syria Press անանուն աղբյուրը հայտնել է թուրքամետ խմբավորումներից մեկի անդամներին Ադրբեջան ուղարկելու մասին, ներկայացնելով մանրամասներ, որոնք համընկել են արևմտյան մամուլում պատերազմի սկսվելուց հետո արդեն լույս տեսած հոդվածների հետ։ Այս և այլ տեղեկությունների համադրմամբ կարելի է վստահաբար եզրակացնել, որ ներկայիս ռազմական գործողությունները պլանավորվել են թուրք-ադրբեջանական կողմից նախապես, այլ ոչ թե հերթական պատահական սրացման հետևանք են, եզրափակում են հակամարտությունների հետախուզական թիմը։ Ցիտը ավելի վաղ զբաղվել էր արևելյան Ուկրաինայի և Սիրիայի հակամարտությունում ռուս վարձկանների մասնակցության, ինչպես նաև Աֆրիկյան երկրներում նրանց գործունեության հետաքննությամբ։
ցիտի տվյալներն ու եզրակացությունները ավելի ուշ բազմիցս օգտագործել և հաստատել են արևմուտքի երկրների պաշտոնական պետական կառույցները։ Նյութաղբյուր Լրագիր AM Ադրբեջանում կառավարություն չկա, Ռուսաստանն ու Իրանը պետք է չուշանան։ Ֆրանսիայի և Ռուսաստանի նախագահները Մակրոն ու Պուտինը հեռախոսազրույց են ունեցել Արցախյան պատերազմի թեմայով, խոսելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի գծով գործակցությունը շարունակելու պատրաստակամության մասին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ ու Ֆրանսիայի նախագահ, այսպես ասած, երկու անհաջողակներ են դիվանագիտական նախաձեռնությունների իմաստով։ Իհարկե, անհաջողականությունը այս դեպքում հարաբերական կամ պայմանական է, բայց խոսքը այն մասին է, որ նրանք եղել են երկու հրադադարի նախաձեռնողներ, ինչը սակայն չի դարձել իրականություն։ Հոկտեմբերի 9-ին Պուտինի նախաձեռնությամբ և որոշակիորեն նաև նրա մասնակցությամբ եղավ հրադադարի նախաձեռնություն ու քննարկում, որը սակայն այդպես էլ չդարձավ իրականություն։ Հոկտեմբերի 18-ին էլ այդպիսի նախաձեռնության ու հրադադարի պայմանավորվածության մասին հայտարարեց Ֆրանսիան, ինչը սակայն դարձյալ եղավ ապարդյուն։ Այդպիսով, եթե փոքրինչ ընդհանրացնենք, ապա Պուտինին ու Մակրոնին միավորում են երկու չկայացած հրադադարները, որոնք խորքային առումով այլ բան չեն, քան հարված նրանց անձնական հեղինակությանը։ Ընդ որում, այստեղ հարցն այն է, որ սա առավել ցավոտ խնդիր է Ռուսաստանի Դաշնության նախագահի համար, քանի որ խոսքը նրա պետության հրճակած կենսական շայրի տարածք ռեգիոնի մասին է, որտեղ փաստորեն Պուտինի խոսքը այլևս չունի կշիռ, որը թույլ կտա վերականգնել կայունությունը այդ ռեգիոնում։ Բաքուն վերածվելով Անկարայի պլազդարմի և պատերազմի գործիքի, ըստ էության արժե զրկել է Ռուսաստանի Դաշնության նախագահի քաղաքական կշիռը Կովկասում։ Ըստ այդմ, հարց է առաջանում, ինչ կարող է անել Պուտինը այդ կշիռը վերականգնելու համար։ Հնարավոր է դիտարկել, իհարկե շատ անելիքներ, թե քաղաքական և թե նաև ռազմական դաշտում։ Օրինակ, Ռուսաստանի Դաշնությունը զորավարժություն է սկսել Կասպիական նավատորմով, որ իրականացում է Ռուսաստանի Դաշնության հարավային ռազմական օկրուգի օթուժի հետ գործակցված։ Ազդում է այդ հանգամանքը Բաքվի վրա, թե ոչ։ Անկարայի վրա այդ հանգամանքը չի ազդելու, սա ակնառու է, հետևաբար որպեսզի ազդի Բաքվի վրա, Բաքուն պետք է շոշափելիորեն զգա այդ նավատորմի ուժն ու այն, որ Թուրքիան չի կարող պաշտպանել դրանից։ Ռուսաստանն ու Իրանը ունեն Ադրբեջանի տարածքում հակահաբեկչական գործողություն իրականացնելու լեգիտիմ իրավունք, հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ռուսաստանն ու Իրանը իրենց այդ իրավունքը իրականացրել են, օրինակ Սիրիայում, իհարկե սիրիական կառավարության հավանությամբ և կոչով։ Սպասել, թե լինելու այդպիսի կոչ ադրբեջանական կառավարությունից, իհարկե մոլորություն է։ Մյուս կողմից, սակայն, խնդիր այս իմաստով ունի բոլորովին այլ շերտեր։ Նախ անկասկած է, որ Սիրիայում անգամ կառավարական հավանություն չունենալու դեպքում Մոսկվան ու Թեհրանը կատարելու են իրենց հակահաբեկչական քայլերը, ահաբեկիչներին դիտարկելով իրենց կենսական շահի սպառնալիք։ Նույն վիճակը ներկայումս Արցախի դեմ ահաբեկչական պատերազմ ու Կովկասի թուրքական ահաբեկչականացման պարագայում է։ Ըստ այդմ, Մոսկվան ու Թեհրանը կարող են չսպասել Ադրբեջանի կառավարության հավանությանը կամ դիմումին։ Առավել ևս, եւ սա առանցքային է, որ ներկայումս մեղմ ասած հարաբերական է Ադրբեջանի կառավարության հասկացությունը։ Ռուսական հետախուզությանը հղում անելով ռուսական կոմերսանտներ հստակ տեղեկություն հրապարակել, որ Արցախի դեմ պատերազմը ղեկավարել են թուրքական պաշտպանության նախարարն ու ցամաքային զորքերի հրամանատարը։ Ադրբեջանի կառավարություն չկա, եւ սա իր հերթին եւս մի լեգիտիմ առիթ է Ռուսաստանին ու Իրանին հակահաբեկչական գործողություն իրականացնելու եւ Ադրբեջանում կառավարություն ձևավորելու համար, քանի դեռ այն չեն ձևավորել ահաբեկիչները, որ սպառնում են Ռուսաստանին եւ Իրանին։ Իդեպ, Ֆրանսիան այդ իմաստով կարող է ունենալ հիմնարար նշանակություն, դառնալով Արցախի անկախությանը ճանաչող առաջին պետություն ու այդպիսով վերապես բարենպաստ դարձնելով հակահաբեկչական գործողության միջավայրը Ռուսաստանի Դաշնության և Իրանի համար։ Նյութաղբյուր առաջին AM